Հարգելի քաղաքացիներ, խոսքը սկսելու եմ փոքրիկ, բայց շատ կարևոր հիշեցումով։ Երբ որ այս ազգային ժողովը նոր էր ձևավորվել, մենք այս հատվածով պնդում էինք, որ շատ կարևոր է, որ այս ազգային ժողովը ունենա Արցախի հարցերով զբաղվող մշտական հանձնաժողով։ Այդ հանձնաժողովը պատերազմից հետո պիտի ապահովեր կապը, պիտի տար պատշաճ կարգավիճակ երկու հայկական պետությունների միջև, գոնե թե խորհրդարանական մակարդակով, կձևավորեր միջազգային ընդունելի և միասնական խոսույթ։ Բայց սուտ տիրաժավորողները մեզ տեղ այս դահլիճում ասում էին, որ այս ինչ կատարվում է Հայաստանի մասին, Արցախի մասին, Հայաստանի համար, Արցախի համար։ Իհարկե մենք այդ ժամանակ էլ շատ լավ գիտեինք, որ Արցախը ծախված էր, իսկ Հայաստանը դավաճանված։ Եվ իրականում ապացույցներն էլ երկար սպասել չտվեցին։ Նիկոլից սկսած որևէ մեկը այդ պահից հետո Արցախ չգնաց։ Արցախ բարից իսպար հրաժարվել են։ Գետ մեկին կարող եք գտնել սրանցից, որ կասի ուղակի Արցախի հանրապետություն բարերը չկա, որտեղ հրաժարվել են Արցախից, այն ճանաչել Ադրբեջանինը։ Արցախը Հայաստան է եւ վերջից սահուն տեղավորել են Արցախը Ադրբեջանի կազմում։ Սիրելի քաղաքացիներ, դուք հիմա շատ լավ հասկանում եք, հասկացաք, թե ինչի մասին էր 2018 թվականը։ 2018 թվականը թավշյա կապիտուլյացիայի և թավշյա դավաճանության մասին էր ընդամենը։ Իսկ դրա շարունակությունն էլ այն է, որ մեզ մորթազեր ծանողի հանդեպ պիտի թշնամանքը սկսեին կառավարել։ Դա սկսել են արդեն, երեք իրենց կառավարչի հետ, Էրդողանի հետ զրույց են ունեցել, կարծեմ որևէ մեկը սիրելի քաղաքացիներ չեք կասկածում ինչ է խոսել, ինչ է պայմանավորվել։ Սիրելի քաղաքացիներ, իմ և ձեր իրականությունը ուղղակի ողբերգական է։ Երկիրը քայքայել են, ծաղր ու ծանեկի առարկա են դարձրել և Հայաստանի պատմության մեջ առաջի անգամ հետևում ենք, թե ինչպես է աղերսվում Ալիևի հետ հանդիպումը ու նրան բացատրություններ տալու հնարավորությունը։ Իսկ այդ վարքագծի լավագույն պատասխաններից մեկը տվել է Իրանի Հանրապետության նախագահը, ասելով, որ կասկածելի վարքագիծն է այս բարդությունների պատճառը։ Միջազգային հարաբերությունները, սիրելի հայրենակիցներ, գիտեք, որ միջազգային իրավունքի նորմերով են գրվում և կարգավորվում։ Բայց այդ միջազգային իրավունքի նորմերը հաստատ գժի կանխավարկածով չեն գրվում։ Եվ ինքնախոստովանականը, թե գժի տեղ դնելով են ֆռացնելու բոլորին, ակնհայտորեն բերելու էր այս իրավիճակին։ Սիրելի հայրենակիցներ, Արցախը ապացուցեց, որ ամուր է և չի ընկրկելու։ Արցախը ապացուցեց, որ դավաճաններն ընդեղ տեղ չունեն։ Հերթը մերն է, սիրելի հայրենակիցներ, հերթը Հայաստանի Հանրապետությանն է։